Ողջույն, սիրելի հայեր։ Ձեզ հետ ինչպես միշտ Մարին է։ Այսօր ուզում եմ ձեզ ցույց տալ իմ գնումներ AliExpress-ից, նաև Հայաստանից։ Ուրեմն պատվիրել եմ նման քարեր։ Ես դիզայնով եմ զբաղվում եւ կարեմանում նաև, որոնց համար եւ գնումներ եմ կատարել։ Սրանք։ Ես բացել եմ, որ ձայն չհանեն, շատ գեղեցիկ թագեր են, սա տասատ է եկել, տուփի մեջ տասատ է լինում, մանկական բրոշների համար էլ կարող եք օգտագործել, սա ինքը շատ-շատ մատչելի էր, բայց նայեք այստեղ վրան, քարի վրա ինչ-որ խազեր կան, չգիտեմ կօգտագործեմ թե չէ, շատ անվորակ է, կամ կփոխեմ երևի քարը, նաև պատվիրել եմ սրանք, ես սպասում էի, որ մի քիչ մեծ են իրանք լինելու, գոնե մի այսքան, բայց այնքան փոքր են, և շատ գեղեցիկ, մտածում էի, որ պետք է տոնածառի խաղալիքներ պատրաստեմ, բայց այնքան ուշ եկա, որ ոչինչ չհասցրեցի անեմ, ամեն օրը վերջացավ նոր եկել, դա այստեղ միտինգներ են, դրա համար շատերը չեն աշխատում փակե խանութները, այսպես, սա դեռ չեմ բացել, փոքրիկ շարիկներ են, սև, բայց մի կողմը տափակ, սա ավելի շատ աչկերի համար եմ պատվիրել, որ տիկնիկների աչկեր, բայց ոչ գործված տիկնիկների, միայն ֆետրով պատրաստված տիկնիկների, որ սրանք ամուր կպնեն, թե չէ տիկնիկների համար սրանք չեմ օգտագործում, խաչերը, ուրեմն նշեմ, որ պատվիրել էի 40 հատ փոքր խաչ, հիմա կբացեմ, կտեսնեք, ուրեմն եկել է 22 հատ, այսպես մեծ չափսի, 32 հատ փոքր, ես իրանց գրել եմ, որ ինչ-որ սխալ եք դուք ուղարկել, գրել են սպասի, թե հիմա կրկին զգացել են իրանց սխալը նորից են ուղարկել, դա չգիտեմ, ուրեմն այսպես վրա բլոնկան հանում եք, ինքը դառնում է հայլի, չեմ ուզում իմ ամբողջը հանեմ, որովհետև հաճախորդն ասեց կարող է և դա ամրացնեմ, եթե չհասնի, ես շատ եմ հավանում, միայն չափսերը ինձ հարկավոր չէր, չափսերը ինձ ավելի փոքր էր, պետք սա էր ինձ հարկավոր, սա ավելի նուրբ է և պետք է դնեմ կոնֆետների վրա, ավելի գեղեցիկ է լինելու, ու նման փոքր քար, ոյ, նման փոքր քարեր, ոստոր եմ բացել էի, այսպես, ուզում էի կարովի, որպեսի ինչ-որ հագուստներ կարելուց, այստեղ անցքերով են, հագուստի վրա կարելուց ինքը չպոքվի դուրս գա, թե չէ կլեն ինչքան լինում, գիտեք, սովոր են շատ-շատ տաք ջրերով լվանալ, լվացքի մեքենայի մեջ գցել, չմտածելով, որ ամբողջ վրան քարեր է, պետք է թափի, ուրեմն սա էլ, կրկին մի կողմը տափակ, սա էլ է հագուստի համար, սա ձեզ անպայման ցույց կտամ, երևի հունվարի վերջ կսկսեմ կարել, որովհետև հիմա մի փոքր զբաղված եմ, պատվերներ ունեմ, չեմ կարող զբաղվել սրանով, ուրեմն ես ինչ եմ պատվիրել, շուղ էր ձեզ ցույց տալու համար, քանի որ միշտ չի, որ պետք է ուզորներ ցույց տամ կամ կարովի գլխարկ կամ հելունով, քանի որ շուղով պետք է լինի նաև գլխարկ, այսպես պատվիրել եմ, ինքը շատ կարճ է այս թելը, բայց ինձ թվում է այսպես ավելի հարմար է, քան ավելի մեծ, հետո պետք է անընդհատ թելը բերել առաջ, տանել,
համար այսպես չափսերով են իրանք, քանի որ չինացիները իրանք չափսերն ունեն, 16, 15, չգիտես ոնց, 16-ը այստեղ նշել եմ ինձ մոտ, 1.5 միլիմետրանոցն է, շատ բարակ, չգիտեմ էլ ինչին պետք օգտագործել սա, այսպես, նաև, ուրեմն, ես ասեմ, որ տորտ չեմ պատրաստում, բայց գուշակեք, սրանք ինչի համար եմ պատվիրել, ուրեմն սրանք պատվիրել եմ AliExpress-ից, իսկ այս մեկը եկել է Հայաստանից, արժեքն էլ վրան գրված 500-ից դրա, այսպես, ես թվում է Հայաստանից եկածի որակ ավելի լավնա, քան AliExpress-ին եմ տեսակ, սրանք չգիտեմ, սա էլ տոնածառի խաղալիքների համար էր պատվիրված, այստեղ պետք ասենց քարը լիներ, բայց քանի որ շատ ուշ հասավ, ես տիպված պետք ասա ուրիշ բանի մեջ օգտագործեմ, ինչ որ դիզայնի մեջ շատ բաներ կարելի մոմակալների կամ տարոսիկների համար սա, ի վերջո կօգտագործեմ ինչ որ բաների մեջ, սա հրեշտակ է, ստվում է, երևում է, այսպես, և սա էլ եմ պատվիրել AliExpress-ից, ուրեմն իր հետ նաև սրանք, ուրեմն այսպես նույն երանգն է համարյա, բայց ուրեմն պատվիրել եմ սրանք տարբեր խանութներից, սա երևում էր, երևի թե ինչպես որ դուք եք տեսնում, բորդո, իսկ սա սիրեն, բայց եկել է համարյա, այսպես մի տոն է տարբերությունը իրականում, որ ես նայում եմ, այսպես ոչ լույսով, մեկ տոն են ընդամենը տարբերվում, բայց ես տարբեր գույներ էի պատվիրել, ուրեմն սրանք, սրանք գնել եմ այստեղից, Ֆրանսիայից, ուրեմն, քանի մետր է, 4 մետր, տվել եմ 1.5 եվրո, բավական թանկ, ստիպված, որ պատվեր ունեի, պետք է պատվիրատուին արդեն ուղարկեի մինչև ամանոր խաղալիքները, ստիպված այստեղից գնեցի, մի քանի հատ էլ ավել գնեցի, մնացած արդեն օգտագործել եմ, բայց ինչ արած, բացարձակ ձեռք չի տալիս այստեղից ինչ որ գնումներ կատարել, մանուամբ այսպես մաներ, բայց տարբերությունը նայեք որակների, շատ են տարբերվում, որակները լավն են, բայց եթե այստեղի արժեքներով սկսեմ ես աշխատել, ամեն ինչը շատ թանկ եմ վաճառելու, կարծում եմ մարդիկ չեն գնի, ուրեմն ինչ եմ պատվիրել, սա երկրորդ անգամ է արդեն գալիս, մեկ անգամ երկու հատ էի պատվիրել, չէր հասել, սա արդեն երկրորդ անգամ եմ պատվիրել, այնքան արագ էին ուղարկել, սա մանկական երաժշտությունը միայն, մոբիլ են ասում, հա, խաղալիքների անկողնում, այսպես, մի օր մանկական խաղալիք էլ կպատրաստեք, դե, այստեղ Եվրոպայում ամեն ինչ պետք է անես, եթե չես ուզում իհարկե տուն մաքրել կամ գողություն անել, պետք է ինքդ աշխատես և կատարես ամեն ինչ, ուրեմն սա էլ տոնածառի խաղալիքների համար էր, լի կեսը օգտագործել եմ, կեսը ոչ, ուրեմն ես սա այսպես բորդո պատվիրել էի, որ այս մյուսի հետ հենց բորդո օգտագործեի, բայց քանի որ հիմա նայեք տարբերությունը, ինչպես կարելի էր օգտագործել դրա համար, ես ստիպված եղա այստեղից սա գնել և այս երանգի մարսալա են կոչվում, չգիտեմ հայրեն ինչպես է, այս երանգի վիլյուր, որպես հենց գնեցի կտոր և կտորով արդեն պատրաստեցի լենտա, որով հետև բացարձակ ոչինչ նույն գույնով չի հասնում տեղ, կամ պետք այնքան շատ պատվիրես, որ գա տեղ հասնի ու ամբողջը նույն երանգը լինի, այսպես սեռին էլ ունի
Արդեն պետք է մտածել որտեղ տեղավորել։ Ունեմ դիզայնի համար ունեմ պատվեր, ծաղիկ, պատվիրողը ֆրանսիացի է, իրանք սիրում են, որ ապսեի մեջ է դրվում ինչ-որ ծաղիկներ, կամ այսինքն ամերիկյան ստիլ են ուզում, իրանք այստեղ նման բաներ չեն անում, մի քիչ գյուղական կարգի է, ինչա չեմ հասկանում իրանց ճաշակը, բայց քանի որ ես տեղադրել էի սայթում, իրանք տեսան և հավանեցին, սկզբում ձեռքի համար էին ուզում, որ այստեղ ձեռքի վրա, դե մեր հայրը, որ հարսնակրերը այդպես կապում են ձեռքին, իրանքն էլ փոխեց դեպի ապսե, այսպես հիմա ծաղկներն էլ ցույց կտամ, ծաղկների հետ պետք է այսպես դիզայն անեմ, բայց որոշ բաներ դեռ չի եկել, ուրեմն այսօր արդեն հունվարի 10-ն է, բայց ես պատվիրել եմ նոյեմբերի 15-ին երևի, նման դեպք Ֆրանսիայում բացարձակ չի եղել, կամ չի գալիս, ոնց որ խափում են, հա, կամ այսքանով երբեք չի գալիս, 15-20 օր, ամինիմում, հա, մաքսիմում 1 ամիս, լավ, բայց այս անգամ ամեն ինչը շատ ուշացավ, որովհետև ամբողջ քաղաքներում, եթե նայեք Փարիզում ինչա կատարվում, անգամ Հայաստանից Բասիլկան, էլի նոյեմբերից ուղարկված էր, ես վերջերս եմ ստացել, սա այսպես, հիմա ծաղկներն էլ կբերեմ, մոռացել եմ բերեմ, սա ենք պատվիրել, սա գիտեմ, որ Հայաստանում շատ են թանկ վաճառում, չգիտեմ ինչի, ընդամենը AliExpress 4 եվրո էր, ոնց որ 4 ու քանիս ականջակալները, բայց չի լինում օգտագործել, ինչ-որ ցավեցնում է, դե երևի արդեն ականջին հարմար չի, սա է ու սա, նորմալ գալիս է, նորմալ աշխատում է, ասեմ կարող եք հանգիստ պատվիրել, ցանկության դեպքում կարող եմ բոլորի սիլկաները տեղադրել, դուք էլ պատվիրեք, ուրեմն սա չեք ծիծաղում, տեղադրելու բանկաների մեջ, մինչև գահասնի տուփերը, քանի որ քարեր շատ եմ պատվիրում, մեզ պլասմասից քարեր են, շատ հետաքրքիր էր, դրա համար պատվիրեցի, գույները երբեք սանցով չեմ աշխատել, ինչ-որ սոսկաների վրա երևի կարող եմ օգտագործել, այսպես, նաև, ասեմ, ինչ եմ պատվիրել Հայաստանից, այսքան ինչ եմ ուզել, հա, նման բան այստեղ այնքան թանկա, ուրեմն այսքան չափս, սա, հիմա ցույց տամ, որ իմանաք ինչի մասն է խոսքը, չափսը այսքան, դեռ չես դնում արդեն ապարատի մեջ, արդեն տեսնում ես վերջացել է, ուրեմն մոտավորապես 2-ից 3 եվրոյ է, եթե ոչ ավել, 2-ու քանիս, 10 հատ ու այսքան, կամ 7 հատ, կամ 4 հատ, ես դրա համար միշտ Հայաստանից կամ AliExpress-ից եմ պատվիրում, AliExpress-ինը այդքան չեմ հավանում, ճիշտ ասած, մի քիչ ոնց որ կլեն ուրիշա, բայց Հայաստանինը շատ լավն է, ինձ թվաց երևի թե հանել են ինչ-որ բաներ, չի թույլատրվում, որ այսքան ուշ էր գալիս տեղ հասնում, բայց նորմալ էր, որտեվ սրանցից ինձ էլի էին ուղարկել և ոչ մի խնդիր չէր եղել, ու ինքը շատ երկար է, շատ երևի 20 էլի, 20-ից ավել երևի սանցիմ է, և փոքրներն եմ ես միշտ գնում, այսպես սա եմ ուզել, ու մեկ րոպե, սա, ուրեմն, այստեղ ես որ կարում եմ, անկողիններ, ես ձեզ գիպյուրները ցույց եմ տվել, որ պատվիրում եմ և AliExpress-ից և Մոսկվայից, ինձ պետք էր զալատիստի թելեր ասեղնագործելու համար, որովհետև ես ձեռքով եմ ասեղնագործում, այս անգամ մի քիչ շատ եմ պատվիրել, ասել էլի ուղարկեն, որովհետև շատ-շատ է անհրաժեշտ լինում, մեկ էլ պայտակ ու չունես, ու նման դեպքեր էլ է լինում, որ շատ-շատ է ուշանում, արդեն սկսում ես նոցով մարդկանց խապել, հա, այդպես է դուրս գալիս, անկախ քեզանից, չգիտես ինչ ասես, դա չես ասելու, գիտես վերջացել էր, պատվիրել եմ ու նման խնդիրներ, հիմա ունեմ նման խնդիր, ֆրանսիացի է պատվիրել, Հայաստանից պետք է գար, Հայաստանից եկել հասել այստեղ, հիմա էլ կտորը խանութում վերջացել է,
Հիմա երեք գրել եմ, որ գիտեք կտորը խանութում վերջացել է, եկեք ավելավ ձեր գումարը հետ վերադարձնամ, որովհետև ևս մեկ շաբաթ էլ պետք է սպասեք, որ այդ կտորը գահասնի, արդեն իսկ 2 ամիս է սպասում եք, չգիտեմ ինչ կպատասխանի, սա ծաղիկներն են, ուրեմն, սրա հետ ինչ-որ բաներ պետք է պատրաստեմ, մանր ծաղիկներ եմ պատվիրել, որ ես կողքերին դնեմ, տեսնենք ինչ կստացվի, կկիսվեմ անպայման ձեզ հետ, սա, ասեմ գույնը այսքան վառ չէի պատվիրել, ինքը ավելի շատ երևում էր մի քիչ կեղտոտ ռոզվի, դե համար ես աքսեսուարներն էլ եմ կեղտոտ ռոզվի պատվիրել, բայց ինձ թվում է կգնան էլ իրան հետ, պետք չի ամեն ինչը նույն գույն անել, և սա շատ քիչ եմ պատվիրել, օրինակի համար տեսնեմ ինչ գույն ա գալիս, որովհետև իրակից տեսնում ես ուրիշ գույն, բայց գալիս հասնում ա տեղ լրիվ ուրիշ գույն, խայտառակ ես լինում մարդկանց մոտ, սա, ասեք սա ինչ ա պատվիրել, ուրեմն սա մտածել եմ, ուրեմն այսպես, պատվիրել եմ սրա հետ, ինչի համար, ուրեմն, քանի որ, պետք է ես ֆետերներից կլորներ կտրայի, նայ ձեզ ցույց տամ, ոչ մեկին ցույց չեմ տալիս, բայց հիմա ցույց տամ, ուրեմն այսպես ընտրում ենք, ասենք վարդագույները, հա, մի քանի հատ ցույց տամ, այսպես եզրերը 4 մասի եմ անում, այդտեղ մի փոքր կլեով ամրացնում, այսպես սա էլ, հետո սրանք եսպես կպնում են իրար, ոյ, հինգան փոքր է պետք անպայման կլեով աշխատել, տեղ եզրերն էլ եք կպցնում, հետո նայք ինքը ինչ է լինում, եթե իրան շատ եք անում, հա ինքը դառնում է ոնց որ ծաղիկ, ծիյուն ալինում, եկ անգամ փորձել եմ, շատ են հավանել, մանկական խաղալիքս, մա երևի թե կրկին փորձիր այդ վիճակնա, սա էլ խաղալիքների, ասենք ամպիկներ եմ անում, կամ ինչ-որ մի բան, պետք է այդքան տանջվեմ, ժամանակ ծախսեմ բանձիկների վրա, հետո էլ մի անգամից գալիս է, պատրաստի բանձիկներ են, այսպես էլ ամպիկների գլխին եմ դնում, կամ աստղերի գլխին, կամ տիկնիկներ եմ սարքում ֆետրից, նման էլի, այդպես բաների մեջ եմ օգտագործում, սա այսօր ա եկել, նվեր են այստեղ դրել երևի, մեկինը այսպես ա գալիս, այստեղ լենտաները չգիտեմ ինչի, տուփերի փոխարեն, արագ, այսպես և վերջինը արդեն տեղադրել եմ սենց ինչ-որ բանի մեջ, որովհետև քանդված էր եկել տեղասել, իրա փայտը մեջի, փայտն այր ինչ պլասմասն էր ամբողջությամբ սենց կոտրված, սենց մի կերպ եկել ինչ տեղ եք հասել, սա եմ պատվիրել տարոսիքների կամ, դե տեսնենք, ինչ-որ տուփերի եզրերին ամրացնելու համար, սա է, այսպես, այսքանը աղջիկներ ջան, եթե ցանկանում եք սիլկաները կարող եմ տեղադրել, ինձ գրեք, որովհետև այսքանի սիլկաները մինչև ես գտնեմ տեղադրեմ, օրս կվերջանա, եթե ինչ որ ցանկանում եք դուք ինձ գրեք, խնդիր չկա, բոլորինը կտեղադրեմ, ինչ որտեղից որ ես եմ պատվիրել, ուրիշների համար չեմ տեղադրի այն ինչ որ կալի էքսպրեսում, որովհետև ես շատ-շատ եմ փնտրում, որովհետև կա, օրինակ սա, հա, կամ սա լավ ասեմ, սա 41 ցենտ եմ կարծեմ պատվիրել, բայց կա մեկ ու քանիս, 0,60 ցենտ պլյուս ճանապարհածախսը,
Ես շատ-շատ եմ փնտրում, որ լինի հենց իմ ուզած գինը կամ ցածր արժեք եւ անվճար։ Կան իրեր, որ բացարձակ հնարավոր չի անվճար պատվիրել, օրինակ սա վճարել եմ պլյուս ճանապար։ Սա արդեն թանկ եղավ, բայց Հայաստանում էլ չեն կարողանում գտնել սրանից, չգիտեմ ինչու։ Այսպես, այսօր այսքանը պատրաստում եմ ձեզ համար նոր գործվածք, այնպես որ կհանդիպենք շուտով։ Այսօր այսքանը, պակա։ Եթե հավանեցի, կարող եք բաժանորդագրվել, սեղմել զանգի կոճակը, որպեսզի միշտ հասանելի լինի իմ տեսանյութերը։ Շնորհակալություն, որ դիտում եք, պակա։